Աշխատանք առանց վարձատրության երիտասարդը ներդնում էր գիտելիքն ու ժամանակը հանուն հասարակության բարօրության։ Ամեն ինչ կամավոր հիմունքներով, իսկ արդյունքում երիտասարդը զարգանալով ու ձեռք բերելով փորձ հեշտությամբ գտնում է աշխատանք։ Գործատուն, երբ պահանջները ներկայացնում աշխատողից, այդ պահանջներից, ասենք 6 պահանջներից 5-ը մոտավորապես աշխատանքի ընդունվողը հասնում է կամավորություն անելով։ Հայ առաջադեմ երիտասարդություն ՀԿ նախագահն ասում է, կամավորները առավելություններ ունեն մյուս երիտասարդների համեմատ, քանի որ ստանում են հնարավորություն մասնակցելու տեղական, ինչպես նաև միջազգային միջոցառումներին։ Եվրոպական կամավորական ծառայություն անցնողը ստանձնում է պարտավորություններ։ Կլինի ակտիվ, չի բացակայի վերապատրաստման դասերից, ինչպես նաև կհետևի այնտեղ ձևավորված կանոններին։ Թերեզա Թոքմաջյանը վերջերս է վերադարձել Պորտուգալիայից, որտեղ աշխատել է երեխաների հետ։ Այս օրագրում գրառված են 1 տարվա հիշողությունները։ Ընկերներից կամ պորտուգալական ընտանիքից բաժանումը հեշտ չէր նրանց մասին խոսելը նույնպես։ Նոր ընկերներ, կապեր, փորձի փոխանակում, այս ամենը շնորհիվ կամավորական աշխատանքի։ Այն միջավայրը, որում դու մեծանում ես ու ապրում ես, դա շատ լավն է, միշտ լինում քո համար, միշտ հարազատ է լինում։ Իսկ այն միջավայրը, որտեղ դու կարող ես ինտեգրվել ու կարող ես ստեղծել քո համար նորը, ինքը ավելի քեզ հարազատ է լինում, որտեղ դու ես դրա ստեղծողը։ Կամավորական փորձը հնարավորություն է տվել նաև հեշտությամբ աշխատանք գտնելու։ Եվ երբ որ գործատուները տեսնում են, որ դու որպես կամավոր հնարավորություն ունես այդքան գործ անելու, հնարավորություն ունես այդքան մարդկանց գիտելիք տալու, մա մտածում եմ, բա որ մի քիչ էլ փոխտանք այս մարդը ինչ կանի։ Թերեզան իր հասակակիցներին խորհուրդ է տալիս ակտիվ լինել, տանը նստելու եւ աշխատանքի հրավերի սպասելու փոխարեն դառնալ կամավոր։ Գուցե հենց կազմակերպություններից մեկն էլ ձեզ հաջորդ օրը եւ այդ գործնական առաջարկանի։